Վերջին մեկ տարվա ընթացքում Արմավիրի մարզի Պտղունք և Մուսալեռ գյուղերում 4 բնակարանային գողություն էր կատարվել։ 4 տներն էլ բնակեցված էին, նույնիսկ տպավորությունն այնպիսին էր, ասես գողը գիտեր, թե ում տուն է մտնում և ինչու։ Առաջին դեպքը ոստիկանության վաղարշապատի բաժնում գրանցվել էր անցյալ տարի նոյեմբերի 3-ին։ Մուսալեռ գյուղի մի տնից փող էին հափշտակել։ Օրեր անց Պտղունք գյուղում մեկ ուրիշի ննջարաններից գողացել էին ոսկյազարդեր, նոթբուք 650 եվրո, տուժողին պատճառելով 1.500.000 դրամի նյութական վնաս։ Այս տարի գարնանը դարձյալ Պտղունք գյուղի մի տնից խմիչք ու օծանելիք էին թռցրել։ Օգոստոսի 29-ին էլ Մուսալեռ գյուղի մի բնակիչ էր հաղորդում տվել, որ իր տնից փողու ոսկեղեն են հափշտակել։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները հնարավոր բոլոր միջոցներով փնտրում էին բնակարանագողին։ Անհրաժեշտ էր հասկանալ, ինչով էին իրարից տարբեր և ինչ ընդհանրություններ ունեին գողությունները։ Քրեական հետախույզներին ցուցում տրվեց ուժեղացնել համայնքային ոստիկանների հետ համագործակցությունը, օպերատիվ իրավիճակին տիրապետելու համար ակտիվացնել շփումները գյուղացիների հետ։ 4 բնակարանային գողություններն էլ նույն ձեռագիրն ունեին։ Գողը հիմնականում պատուհանով էր մտել, մի ընդհանրություն էլ կար։ Դուժողներն այդ օրերին հարսանիքի, ծնունդի կամ կնունքի էին եղել։ Բնակարանային գողությունների բնույթը հուշում էր, որ կասկածյալը ճանաչել է դուժողներին։ Տարաբնույթ հարցումների և որոնողական աշխատանքների արդյունքում տեղեկություններ ստացանք, որ նշված հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Մուսալեռ գյուղի բնակիչ Սակիս Ադամյանը։ Նոյեմբերի 3-ին Ադամյանին հայտնաբերեցինք Արատի մարզի Ալգամատ գյուղում և բերման ենթարկեցինք ոստիկանության վաղարշապատի բաժին։ Սարգիս Ադամյանը համագյուղացիների ու հարևան գյուղի իր ծանոթների տներից էր գողություններ արել։ Ըստ նախնական տվյալների նշվածից բացի 2016-17 թվականներին Պտղունք և Մուսալեռ գյուղերում կատարելով ևս 4 բնակարանագողություն։ Լուսամուտից էի մտնում, գողացել եմ նոթբուք, ոսկեզարդեր, ժամացույց։ Քնչական փորձառության ժամանակ Ադամյանը ցույց տվեց, թե որտուն ինչպես է մտել, որտեղից ինչ գողացել։ Այն ժամանակ, որ մտել էի, ճաղեր չկար, լուսամուտը հրել եմ, բացվել է, մտել եմ ներս։ Մտել էի սենյակները, վերջում առաջացածը նոթբուքներ դրած, մեկը լիսկավորիչ։ Այս սենյակից վեկալել եմ ժամացույցներ, այս սենյակից էլ գողացել եմ շկաֆի մեջից ոսկեղենը։ Գողոնո մասամբ պարգրաված է, պարզվել է հափշտակված ոսկյազարդերի մի մասը կասկածյալը գրավ է դրել մայրաքաղաքի գրավատներից մեկում։ Գողությունների փաստով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։